Galician. Ha Galician. Ավրեն, ոնց չեն եկել? Չէ։ Պետք է արդեն հասած լինեի։ Արա համ իմա ինչ տժալ եք տժալու ապեր։ Արա։ Արա գակ։ Արա բայց պետոին ինչի ու վալենի չտվեց արա։ Արա համ ջան, որ ուզում ես իմանաս ապե, մի կոմից ճիշտ էլ արեց, էլի, որ պետոն գար, չէ, փողը չեր երիք ապե, ավելի ճիշտ կհերիք էր համ ջան, պրոստը ինչ իրեքով ծախսենք այդ փողը, ինչ երկուսով համ ջան։ Հայլի արա դուզ ես ասում արա գակ։ Արա համ, որ ուզում ես իմանաս, չէ, ես ըսկի Մուրադյանին չեմ է ասի ապե, որ իրան ուվալնենի տա։ Լուրջ ես ասում։ Ապե։ Ես այդ կոկորդիլոսը, կոկորդիլոսի արցուկներա թափելու համ ջան։ Ուշան սենց գնանք, հա։ Արա գակ, արա հազար տմից ավտո չէի նստե արա։ Կան։ Լավ որ են դրան։ Քշի։ Ախրայ Բարոշ ջան, մկա հելած մեզի ա մարդու քան, արեք հետա։ Ծղեք 50 էս այլևս ապրելու պիտանի չեմ լինի։ Մտոմ միջև հիմա շատ մի պիտանի է իրար։ Ах, Лурч, леги кедер там. Фу, ара! Ара, че аз седи с ашко и цанта на мирку бар хосам, ара? Брак, леги кедер там. Ема, мезе па хус ми дидан. Ара, сах ду кейк мега, ара, сах ду кейк мега. Папа, из мен кин чарик, Варош джан. Вон тин чарик, ара, енка хоса цик, че тоги кентро на нам, ара? Варош, կարելի է ես մի բան ասեմ։ Ես դու լկաս, հա։ Ես կամ, բայց համբարձումը չկա։ Ոչ չկա։ Ոչ չկա, բա ուր է այդ արա։ Չգիտեմ, երևի հետ է մնացել, հետո էլ ճանապարհը կորցրել։ Վայ, ես դեր արա, քելեք հետևից փափով գնացի։ Պապան ասում է այդ գործով են զբաղվում ու ամենաուշը մի շաբաթից իմ բանակից ազատվելու հարցը կլուծվի։ Նենց որ բրատ մի շապատից էլ ինձ տեղ չեք տենա։ Երբ հանցնելու այդ մի շապատը։ Լևոն, մի շապատն էլ, երկու ամիսն էլ, երկու տարին էլ նենց հանցնելու, որ չզգաս։ Բրատ, ես քեզ ասում եմ ստեղ չեմ մնալու, դու ինձ ասում ես երկու տարին շուտ հանցնելու։ Լևոն, ուր էլ գնաս շուտ հանցնելու։ Ես էլ էի քո նման մտածում, չէի ուզում գնայի բանակ։ Ասում էի ավել լավա կյանքիցս 5 տարի տամ մենակ չծառայ։ Պապս գիտես ինչ ասեց։ Ասաց, որ 5 տարի կծառայի մենակ քո տարիքն ունենալ։ Բայ քեզի բան, բա ուր են դրանք։ Կարող է որոշել են վաշտով փախտել։ Զանգեմ զեկուցեմ։ Բայ համբարձում, համբարձում։ Այստեղ աշկիս համբարձումը իրականում համբարձվել է երկինք։ Բայց այդ մեկ է կապ չունի։ Կհելեմ երկինք ընդեղ ոտերը կջարդեմ։ Ուսվում է չդիմանալով այս ծանրաբեռնվածությունը ինչ-որ մի տեղ նստել է։ Յա, ես դու ես թե տեղ տիկում, հա։ Ես բա դու ինչ իրա է չէիր։ Ես իրանից առաջ էի վազում։ Ա, այդ է քոսքալն էր, գիտես։ Որ դուզն ինչ հետ ընկնեիր, հիմա այդ որպիսությունը մեր հետ կլներ։ Լսի քեզ ինչ եմ ասում, եթե 5 րոպեից չգտանք այդ համբարձվածին, քեզ էլ իրա մոտ կուղարկեմ երկինք։ Բա ոնց, կբռնես կիչացնես։ Չնայած
Ինչի՞ս եք պետք որ։ Երկուստ եմ նացեք ընդեղ վերևը։ Տղեք, բայց իսկականից շատ ու շատ ցանկ է։ Աշկիս մեզ արդեն փախուստ են տվել։ Յա։ Ստուտես մտածում ես, հա։ Տեսեք հլե։ Դու չնես քեզ ինչ, արա։ Քանի անգամ ուզում փախուստ են։ Գիտես կնստես գուբախտ կպրծնես էլի, վսյո։ Լա, վերջ։ Դրան միջև չգտնենք, չենք կարա զոր համաս գնենք։ Գնացիք։ Այդքան ճամփենք տենանք էլի այդ օր։ Բա որ չտենանք, փիրո։ Էսին է։ Լավ, ուրեմն սենց ենք անում։ Բաժանում ենք երկու մասի։ Փիրում դու։ Դու ու դու։ Գնում եք մերեկա ճանապարով։ Ու եթե հանկարծ ճանապարհին գինոսյանին տենանք, կասեք խճճվել ենք, բան, դες խառնել ենք ճամփեքը, չգիտենք մի խոսքով։ Մենք էլ էս նեղերով կգնանք։ Ես իմ կարող եմ արդես էլի։ Բայց վարոս, ընձիկ թվա որ մենք սաղս իրատխյատ էթանք ավելի ճիշտ կեղի։ Բերում են ասեցի առանձին են գնում, գնացիք, վազեք։ Գացիք տվեք։ Արա ուր է հետ, արա ուր է հետ։ Ես է դրա մենիսկներն եմ ճղելու։ Լավ, գնացինք, արա, վազեցինք։ Ama dışı çileri. Hadi bir de en konuşuyorum. En konuşuyorum sağlık yiyorum. Sağlıkan gülür artık ya. Lan? Ben ne buluyoruz? Hadi bir tane çana parıp bir de hed var. Lan? Nerede? Nerede? Իմ հետ եք։ Հա, Նարաջ ջան։ Պողրին ասա մի կտոր է ուղարկի։ Հիմա կբերեմ։ Արդի։ Մարդ այսպես Նարաջ պետք է լինի։ Թե չէ ճավ շանում ի՞նչ է։ Մինչև բանը բերում են, արդեն մարդ ուտել է չի տարան։ Հա մեծ սիրուն ակուրատ բա։ Արոս, ես առաջարկում եմ ետ վերադառնաս, ու ասենք որ համբարձումը չկա։ Ես առաջարկում եմ դու ձենդ կտրես այդ չկայացած դասախոս։ Ուրեմն լսի, եթե մենք հետ գնանք զորամաս, քեզ չեն պատժելու, ինձ են պատժելու։ Քեզ չեն հարցնելու ուրա համբարձումը, ինձ են հարցնելու։ Պարզակ է։ Դե որովհետև ես չէի գեղեցկու հետևից վազում, այլ դու։ Դե հիմա լսի ինչ եմ ասում, արա, ես չնես, ես քեզ լղեմ, արա։ Արոս, ես գնում եմ։ Ինչ։ Եվ ուր ես գնում։ Գնում եմ զորամաս։ Դե հիմա լսի ինչ եմ ասում։ Ու ուշադիր լսի։ Նախ եւ առաջին, սաղս իրար հետ են գնալու։ Երկրորդը, եթե հանկարծ Սարուխանյանը իմացա, որ աղջիկը հետևից վազելու պատճառով ենք ճանապարհը կորցրել, ոտիդ եղունգները հատ-հատ կքաշեմ։ Պարզակ ես։ Հասկացա՞ր։
Ձեն անի։ Ես այլ ոչ մեկի ոչ մի բան չեմ ասում։ Շատ ավելի լավ։ Ու գնացի։ Լինա յովա։ Համբարձումն է գա։ Համբարձում բայլյուս։ Ես ինչ խավար ապեր։ Արա գա։ Արա լավ է թող իրա մաման ապեր։ Իրա փայի տորթը ուտի ապեր։ Մենք արի նստենք։ Ահա։ Գիտես մտքովս ինչ անցնում։ Այդ յուվիլերի միտք ապեր։ Արի գնանք նստենք այնտեղ։ Կարիճը պատվիրենք ապեր։ Դեռ լավ խմցնենք։ Վերջում այդ հաշիվը կփակի ու կգնանք ամջը։ Արա գաղք ջան, բա մեր փողերը ապեր։ Համո ջան, մեր փողերն էլ ապեր։ Կպահենք սեվորվա։ Ո՞վ գիտի վաղը գլուխներս ինչ ա գալու։ Արա գաղք, բայց գիտես ինչ եմ մտածում։ Ասում կարող է համբարձումը սեր չունի խմելու հետ ապեր։ Ոնց չունի, ամո ջան։ Արա չես հիշում, որ օրբուսկից մի օր ուշացա։ Ընկերներ հետ գնացել հարբել էր։ Արի, արի գնա ամո ջան։ Ապե, ես մենակ նստել ես, հա։ Հետեք։ Աբա ում հետ եմ, համբարձում չէ։ Հա, ես մացամաց։ Ապեր, դե մեր տղեքից մենակ ես հետ մնացի, դրան որ է, մենակ է մենակ։ Հավ ասես է, հա։ Բաս ենց որ չոր-չոր ուկում ես գնում, հա, համբարձում։ Գիտես ոնց է, ապեր, ես չոր-չոր չեմ ուտում, ես դնում եմ բերանս, ինքս էց թրջում եմ, ուտում եմ։ Արա ես էտ նկատի չունեմ։ Ասում եմ մի հատ իրար հետ գարեջուր չխմենք, համբարձում ջան։ Ա, չէ, Տղեկ ջան, դուք խմեք, անուշ արեք, ես ուղղակի վրաս եմ, պիտի գնամ ազնեմ տղեկին, էն։ Համբարձում ջան, մենք ենք վրաս ապեր։ Իրար հետ կուտենք, խմենք, իրար հետ կգնանք զորամաս։ Այո, խմենք ու կգնանք, համբարձում ջան։ Չէ, Տղեկ ջան, դուք խմեք, ես պիտի գնամ, ով գիտի արդեն պարիտ են արևորս տեղեմ էլի, եթե մասնեմ հանգարս տղեկի վրա էլ խոսակցություն չգատ։ Արելա մեզ տղեր Սավութը համբարձում է։ Լացած ուրը։ Դու քան մեր հետևից պարոն կապիտան։ Նստեք մեքենան։ Վերջտեղեք։ Էլ բրեքներս հալ չկա։ Ես դրա ներվերը էլ չունեմ, լուրջ եմ ասում։ Արա 5 կիլոմետրի տեղը 15 կիլոմետր վազեցինք։ Սյո, հետ են գնում զորամաս։ Վազեցինք։
Որոն կրծեր սերժանտ։ Ես անգամ ճոկի դետ է, սա դուրս եկել։ Զինվոր, քո դեմքն էլ այս ծանոթ։ Քո հետ եմ զինվոր։ Հա, հիշեցի։ Դու զինվորը չէիր, որ փախել էիր զորամասից։ Ա Հաստորեն նույն զորամասից եք։ Դե ցույց տվեք ձեր արձակման թերթիկները։ Ես անգամ երևի արձակման թերթիկը մոտը տա։ Չէ՞։ Տարիք, բայց ու շարում եմ է։ Ինչից ես շանում, ամբարձուն ջան։ Հլը կծառայես էլի, այնքան կծառայես։ Խմի, խմի, ամբարձուն ջան։ Էս ախպեր, մարդը մի շիշե խմում ենք ու գնա։ Մի շիշե կխմես, չէ՞, ամբարձուն ջան։ Ապեր կլնի այդ մեկն էլ հետը ստանեմ, հետո կխմեմ։ Լավ չես, ամբարձուն։ Զորեմը չես ստանալ ու հետը։ Սա կխմենք այդ մի շիշե։ Դուրս կգանք մաքրոթի մի քիչ ոս կշնչենք ու կգնանք։ Ինչ կրոս, ինչ 5 կիլոմետր։ Բա ձեր սպաներն ուր են։ Կամ ինչի պդի ստե 5 կիլոմետր վազեք։ Դե ճիշտ ճանապարհից շեղվել ենք, ուրիշ ճանապարհով ենք եկել։ Քանի անգամ է ծառայության ընթացքում այդտեղ վազել։ Դե չեմ կարող ասեմ։ Այդ ոնց որ շատ եք վազել, չէ՞։ Բա ոնց է որ չես հիշում ճանապարհը։ Լսի, որտեղ ես։ Ես հիմա քեզ մի հատ տեղ կբացատրեմ, մեքենայով կգաս, առանց արձակման թերթիկների զինվորներ են բռնել։ Հա։ Արա, դե լավ էլի։ Չեն թողնելու հանգիստ զորացրվեմ գնամ արա։ Բայց դու ռոստենում ես Սամոջա։ Դե ասա արա չի փախա գնացի։ Ձեր իստե մեկն ու մեկը նեղացրել ա, ես կան մաղտանա մեկն ու մեկը դուզի դարը թտուկան կաղցը խոսկասիր ա, ոչ մի կեպ Սամոջան, ընչ են թախե ասու արա։ Ջամշոյան, ես չեմ ասում է, որ հետևիցս կրկնես։ Ոայ Սամոջա, ես քո հետևից չեմ կրկնում, չարատ տանեմ, արա պրոստը նեղվում եմ, հա, կուրբան քեզի, որ դու նեղվում ես։ Մի նեղվի, հանգիստ տեղդ կանգնի դու։ Ո՞վ լավ ասպի չու։ Սամոջան, աբեր ասում եմ կարող այդ վերոսածնից ապախել։ Լավ, հասկացա, չարատ տանեմ, հասկացա, մերեմ ջան։ Դու մենակ մի ջղայնացի, կուրբան քեզի, Սամո ջան, վերջ, հասկացա։ Ինչ որ բան պարզվել է, պարոն ավագենտ հասպա։ Հա, պարզվել է։ Պարզվել է չկան։ Մի քանի օքը բռնել են, մնացածը չկան։ Գասպարն էլ է, մեքենայով գնացել է դեռ։ Ո՞նց կու գնա չի ինչ եմ անելու։ Սողը Ֆարոսի առազման է։ Լավ, բոր են դրանք։ Ըստի, ըստի մի հատ էլ ֆրան գնանք զորամաս, նրանք հեռու չեն կարա գնալ։ Ինչ եք այդ ճանապարհով գնացել։ Ես գիտեմ, որ սխալ ճանապարհով եք գնացել։ Բայց ինչ եք հենց այդ ճանապարհով գնացել։ Կարեք բացատրեք։ Արոն գնդապետ, իրենք մեղ չունեն, իրանց ուղեկցող սերժանտն է մեղավոր։ Բա ով է եղել իրանց հետ։ Կրցեր սերժանտ Վարոսյանը, պարոն գնդապետ։ Վարոսյանին մենք իզու չկոչում ազրկեցինք, նրա համար էլ սենց բաներ է անում։ Զանգի Գասպարյանին, տես ուր հասավ։ Քիչ առաջ եմ զանգել, Վարոսյանն արդեն բերում է, մյուսներն էլ հետը։ Աշկիս, մենք սխալ արեցինք, որ չկոչում ազրկեցինք Վարոսյանին։ Ոչինչ, ուղենք սխալը։ Ամո, էլ վիճակը, վիճակը սրա։ Արդյոք, արա բայց դե իզուր էլ ես խմացրինք ապե։ Արա համ արա խմեց, համ էլ գարեջ ուրա։ Համո ջան, իզուր չէ ապե։ Դա հատուկ նպատակների համար արվեց, Համո ջան։ Ինչ նպատակ ապե։
Այս ավոր սեղանի հաշիվը թագի նոր կջոգ ես։ Արա գանք յուվիլեր, արա յուվիլեր աղպես, գիտես։ Համբարձում, համբարձում։ Ովա։ Արա էլի մենք ենք, փողերը թան։ Ինչ փող։ Մայչ փող։ Արա բանկից գողացած փողերը։ Հենան դեղա, դիպլոմատի մեջը։ Գնացեք վերցրեք, բայց չծախսես շատ։ Ձեր ես ասում, մարը։ Գագո, արա գագ ջան, արա բարի շուտ փողերը հանի ապեր։ Էս սրա հաշիվը փակենք ախպեր, թողենք գնանք զորամաս, արա։ Արա համո, պատկերացնում ես սրան ասենց օրորվելով տանեն զորամաս։ Մտնելու են նա մեկ առնելու, արա։ Հա, հենց մտնի ապեր, վիլիսով դուժը կտանեն գաղու բաքի։ Արա գագ, բա որ այդ ժամանակ օյաղանա ու հիշի, որ մենք ենք խմացրել։ Համո ջան, միջև ինքը օյաղնա, մենք շատ հեռու կլինենք ապեր։ Ո՞նց արա։ Հենա լավ քրքրի գագո։ Շուշու, շուշու։ Գայթի արա, այս ասրա մոտի։ Ո՞նց արա, լտոցը գրպան նայ գագ։ Դուրիկե։ Շուշու, շուշու։ Դուրիկե։ Դուրիկե։ Այո, այո, ես նա իսկ ի՞նչ եմ անելու, համո։ Արա լավ է, չէ՞։ Եկա մեր հաշվի կերապ խմավ, հիմա էլ գնալու է գաղ ապ, համո։ Համբարձում, համբարձում։ Արա փողերը տուր ա։ Ինչի դով ես որ։ Արա ես համոն եմ, արա մոռացա արդեն։ Բա ես ով ա ջեբերս քրքրում։ Արա ինքդ գագոն ա, արա։ Գագո։ Արա գագոն ա, արա։ Արա ուր ա փողերը տա։ Ասում եմ դիպլոմատի մեջ ա։ Վեկալե փրփրած։ Որը նա ես սրան ինչ եմ անել, համո։ Հենց այս վիճակով է կտանենք զորամաս։ Դո բռնել տանենք գաուբակ։ Ինչ ա անում։ Oh my god, what have I done? All I want was a little fun. Got a little bubble gum. Չէ, բայց ավելի խնդրելու բանն է։ Երկրորդ դաշտի օրապա շարքային բարուսյան լսում է։ Ես այդ իսկ էլիքս եմ, օրապա լպտեղ ու շատի հեղերը մտի այս տեղեն քանի։ Ահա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 հ
Դու կարող ես մտածել ես։ Նույն բանն էլի։ Լավ, դու սախի, ճա։ Այդ աղջիկը, ի՞նչ աղջիկ էր որ, բաբշի, ռաժիր իր համար շարկային Վարոսյան դառնալ թե ինչ է։ Բայց դե հիմի փոշի մնել եկես։ Դու զիբես հետ արկիր որ այդ աղջիկն որ սենք դերտար չեշնյա, ի՞նչ հետը դիելնի դերտայր, հա։ Այդ տղա կոնե վերջում հասցրեց այդ որ ընկեր բան ունի։ Հե՞։ Սա ի՞նչ եմ ստել նստյարը։ Էդել կա, էդել կա։ Բաբշի կնա շարկայինների հետ չփի, դու մեզ էլ ի՞նչ գործ ունես։ Вообще мел կողքից քանիսը Ալո լավելի մինաս Որ մեծ սկսում ես, չէլ բրտնել չկա, всё, դես լավ է, դես լավ է Արա դե մեկ ասեցի, երկու ասեցի, լավ, հասկացան գերիքը էլի Ա ես իրան չեմ պաշտպանում Իրա պատճառով է եղել ինչ եղելա, որ կոչում ազրկել են իրա պատճառով Հիմա շարքայինը Բայց դա տենց էլ չի կարելի, չէ Այ ապե հիմնես քճճված կներենաս Կոճումա զարգվել էլի։ Ո՞տ կոճումա զարգվելով կյանքը չբերձա։ Այսօր կոճումա զարգել են երկու լավ կդրսևորը իրան վերականգնի։ Չնայած կասկածեմ, գիտես որտեղ վերականգնի։ Լավի սպասի տենանք սրանով բրծավ թե չէ։ Էդ էլ կա։ Հələ թող են համբարձումին գտնեն, տենանք որտեղից են գտնելու երբ։ Բե, բե։ Արա հազար անգամ ասել եմ, քեզ էլ իրան էլ։ Արա խելքներդ մի քիչ գլուխներդ հավաքեք, էլի։ Երբ կլսես որ ապչա։ Օքսեսի։ Զիմոններ են մենք, գայլում ենք վսա, ու չենք նանջում։ Չէ որ հայրենիքը մեր, մեզ նոր է հպարտ, մեզ նոր